avvocata di Hanako Sutanzalario. Nikol Pashinyani, Varas Kap Kantan Artyunkum, Yehita Sardutsuna, Tartsam, Seran Simnakan Zoha. Tasnut Tavakani, Yehita Sardutsuna Tartsam, Takakan Popokutsumneri, Himnakan Sharji Chuja, Yev Khat Fetz. Նրանց խոստացվում էր երջանիկ ապագա, սակայն մեր գլխի եկավ պատերազմ ու պարտություն։ Հազարավոր երիտասարդներ զոհվեցին Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության արդյունքում։ Հիմա այս իշխանությունները մեր երկիրը կանգնեցրել են նոր պատերազմի առաջ։ Սրա թիրախում գրկի երիտասարդությունն է։ Մենք ես կոչ ենք անում ակտիվորեն մասնակցել Երևանի ավականու ընտրությանը, իրականացնել իշխանափոխություն մայրաքաղաքում, որ հնարավորություն կտա ամբողջական իշխանափոխություն իրականացնել համապետական մասշտաբով։ Եթե այս իշխանությունը շարունակի մնալ, մենք ստանալու ենք նոր պատերազմ, նոր կորուստներ, նոր զոհեր։ Սիրելի ուսանողներ, թույլ չտաք, որպեսզի այս իշխանությունները թուրք ադրբեջանական զույգին ծառայելու և իրենց կաշին փրկելու ծրագրի շրջանակներում Հայաստանն ու Արցախը ներկաշեն նոր պատերազմի ու նոր արկածախնդրության մեջ։ Այս անգամ շատ ավելի վատ հետևանքներ կարող են լինել, քան եղավ 44-օրյա պատերազմի ժամանակ։ Մենք ձեզ վստահեցնում ենք, որ Հայաստանը հնարավորություն ունի խուսափել պատերազմից, հնարավորություն ունի ապահովել անվտանգություն և խաղաղություն, բայց դա ապահովելու համար կարևորագույն նախապայմանը իշխանափոխությունն է։ Նիկոլ Փաշինյանը պատերազմ է հայտարարել մեր ռազմավարական ու բարեկամ երկրների։ Դա շատ ծանր հետևանքներ կարող է առաջացնել Հայաստանի համար։ Դա կարող է ամբողջական ցեղասպանության ենթարկել Արցախահայությանը։ Նիկոլ Փաշինյանը ռեգիտին չէ, հայտնվել է օրենքից դուրս և իրականացնում է պետական դավաճանություն Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելով։ Նա հարցականի տակ է դրել նաև Հայաստանի Հանրապետության գոյությունը։ Մենք իրավունք չունենք այս քաղաքականությունը թույլ տալ, որպեսզի շարունակվի։ Մայր Հայաստան դաշինքը կոչ է անում սեպտեմբերի 17-ին ակտիվորեն մասնակցել ընտրությանը և ձեր քվեով վերջ դնել այս պատերազմաբեր ու կորստաբեր իշխանությանը։ Մեր կարգախոսն է միացիր, որ փոխեն։ Միացիր, որ փոխեն։ Միացիր, որ փոխեն։ Միացիր, որ փոխեն։